Ես խցանում էի լի տխրացավ վիճակը. Ես դեպի Անի հյուրանոցը, ես Կովկասի գերուհուց չգիտեմ ովա, ահա անցնենք փողոցը, ստեղ մի վաղ Անահիտ սրճարան էր, եթե հիշում եք, հիմա Ախտորոշում և Բուժում, Արմ Մետ. Ես ուղությունն էլ ցույց տամ Սայատնովան դեպի Աբովյան. Դիմացի մայթն էլ տեսքը վատը չի, չէ, սիրունացել այս շենքը, որ ներկել են. Ես էլ էդ Շարաբաստիկ խաչմերուկը. Վերևները մեզ ենց է տեսարանը, ես Անի կողքն ենց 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 ենք կարուցել, բնակելի, ես էլ ներքևները. Վեցանց 34 րոպե, կարել է ասել Նալբանդյան Սայատնովա խաչմերուկ. Ստեղ լակոստ խանութը ինչ-որ, ես էլ մեկենաների շարքը, ես միջև Սախարովի հրապարակ հաստատ կանգնած են, ես շենքը արդեն համարը ավարտում են. Պետք ասեմ ահակին առակ կարուցեցին, գիտեք։ Հիմա ստեղ եկեք փողոց անցնենք, ամել էտ շենքը մի հատ միկեջ մոտիկից կնայենք։ Ես աստեղ գրացավ, բազմաֆունկցիոնալ բնակելի շենք, և այլն, և այլն, սենց լուրջ շենքը, բազմաֆունկցիոնալ, ես արդեն լավ չեմ հասկանում, որ դեղա, եթե չեմ սխալվում, մեր մանկապարտեզը ստեղ էր, էլի, են բակն է, են մեկը Տկանիի շենքն է, նո առաջվա Տկանիի երկը, լավ, հլը ստեղից դուս գանք են կողմից մի հատ մտնենք, ընդեղից էլ տեղ կա, ես բակը մտնելու. Ես մեկենաների վիճակը լսենց, հա։ Այս նկատի ունեի, հատր ստեղից մտնենք հլը, հա, ստեղից էլ տեղ չկա առանձնապես անցնելու, բայց արդեն հասկացա, որ լրիվ մեր մանկապարտեզի տեղնա կարուցվ է, որտև մուտքը ստեղից էր մանկապարտեզը, ԿԳԲ-ի մանկապարտեզն էր, ԿԳԲ-ում մերոնցից մարդ չկար, բայց ծանոթով ընդունեցին ինձ, երևի, որտև սկզբից ուրիշ մանկապարտեզ էի գնում, նայեք ստեղ էլ ինչ-որ նոր բան երևում, որը առաջ չկար, հասանք խաչմերուկին, համարյա, Թումանյան, Նալբանդյան, ես էդ առաջվա Տկանի խանութի տեղնա, կրպակա հիմա, ինչա, սուպեր մարկետ, եսը, ավելի մոտեցանք խաչմերուկին, կրպակին,
Ես Թումանյան փողոցը դեպի Խանջան, չէ, մինչև Խանջան Հանրապետության փողոցը գա, չէ, ասեմ, ես Նալբանդյանի վրա ապրելը ծանր զբաղմունքա, գիտեք, միակ օղմանի, չէ, հիմա միակ օղմանի չի, պադյոմը, ծուխը շատ է, էլի մեքենաներից, այս, որտեղ եկա, այս սվետաֆորը, ծվծվոցը դնում է, ու, այսա լույսը փոխվի, Նալբանդյանը կտրենք, նորից հետ գնանք են մայթ, ընդեղ ամեզ պետք, ես մի շենքի տարածքը սենց տեսք ունի մոտ հարապես, ստեղ արագիլներ են, ստեղ հոտ դուրս, դուրս, հունական պանդոկա ես ներքևինը, ես կոմն էլ ճապոնական ռեստորանա ինչ-որ, ստեղ էլ հայկական կարկանդակ խաչապուրի և այլն, տեսեք արդեն մարոժն են ուտում փողոցում, բայց որ ասեմ առանձնապես տաքա, չէ, արևը ինչքան մտնումա ցրտումա, ես խցանումները ես Թումանյանի վրա էլ են նույն պատմությունը, ահագին տրամադրությունը փչացնում, հանգստությունը կորել է էլ, ես է այդ ճապոնականի ցուցանակը, սակուրադա, սուշի, ընդեղա, ես էլ մեր հարազատ պիրաշկիները, են անկյունի շենքն էլ է, չէ լավ սիրունացը, ինչքան բանափոխվում, չէ ներկելուց, մերիվ գրագետ տեսկա ստանում շենքը, ու ես ուղությամբ գնանք, դիմացի մայթը Սալի, ասեցին հայկական բրենդա, չէ, մերանք գրեցին, ու գովում էին որակը, չեմ փորձեց ճիշտ ասած, ստեղ էլ Թումանյան պանդոկ, ես մի կտորը իմիջալըց նոր են կպցրեք, գիտեք ես շենքին, ես են հազրավորը մի մանրունքի շենքն ավ Թումանյանի վրա, ուստեղ մի մոմենտ փոքր թատրոն էին բացել միատ, այ անունը չեմ հիշում թատրոնի, իսկ հիմա դարել է պանդոկ, մենք համարը հասանք ժողովուրդ, այստեղ արենք է գործուս, այստեղից է նայեք են շենքն է երևում, են որ վերևի մասներ երևում Նալբանդյանի վրայից, էլի բնակվելի շենքը, նորակառույց, լավ եկեք մտնենք մի հատ հետ էլ նայենք, ստեղ էլ սենց տարբեր ինչ-որ բաներ են, փաստաթղթերի ձևակերպում, չգիտեմ, ու Թումանյան փողոցը, ստեղ Պրահա խանութը, իսկ քիփ 1001-ի տեղը Սելոյա, Սելոյա, թե Սելոյա չեմ անում,
Անցեք.